Ճակատագրական օրեր են, սա սովորական պատերազմ չէ։ Ամեն րոպեն կարևոր է քայլ անելու համար, վճռական քայլ անելու համար։ Ամեն մեկը սանելիք ունենք այս պատերազմում, մենք դատապարտված ենք հաղթելու։ Պատերազմի 23-րդ օրը Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծուն Հովանիսյանը խոստովանեց, որ սա սովորական պատերազմ չէ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ռուսական 10 գործակալությանը տված հարցազրույցում ասաց, որ Ղարաբաղյան հակամարտությունը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով, ու դրա համար ինքը պատրաստ է գործադրել բոլոր ջանքերը, այդ թվում գնալ ու բանակցել։ Նիկոլ Փաշինյանը ակնարկեց, որ լուծումը պետք է հիմնված լինի փոխզիջման վրա, սակայն նույն օրը ինքն իր խոսքին հակասող գրառում արեց։ Կարող էին Ղարաբաղի ընդունելի կամ որևէ կարգավիճակի հասնել բանակցային ճանապարհով։ Ոչ, որովհետև դրա վերջին հնարավորությունը սպառվել էր 2011 թվականին Կազանում։ Պատերազմի ավարտից օրեր անց, նոյեմբերի 17-ին, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ռասիա 24-ի եթերում այլ բաներ ասում։ Նրա խոսքով Շուշիի հանձնման հարցը մինչև այս պատերազմը երբեք չի քննարկվել։ Հայոց բերդաքաղաքի հարցն առաջացել է պատերազմի ընթացքում, թեև Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, թե պատերազմից կարելի է խուսափել, եթե Ադրբեջանին հանձնվեն Լեռնային Ղարաբաղի 7 շրջանները ներառյալ Շուշին։ Պուտինը նշել էր, որ հոկտեմբերի 19-ից 20-ը, երբ Ադրբեջանի բանակը գրավել է Լեռնային Ղարաբաղի հարավում մի փոքր հատված միայն, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ ունեցած հեռախոսազրույցների ընթացքում իրեն հաջողվել էր համոզել Իլհամ Ալիևին դադարեցնել մարտերը, բայց Ադրբեջանի նախագահի թելադրած պայմաններից հրաժարվել էր Հայաստանի վարչապետը։ Мне удалось убедить президента Алиева в том, что Ընդհանուր առմամբ ինձ հաջողվեց համոզել նախագահ Ալիևին, որ կարելի է դադարեցնել ռազմական գործողությունները, բայց նրա կողմից պարտադիր պայման էր փախստականների վերադարձը, այդ թվում Շուշի։ Ինձ համար անսպասելիորեն մեր հայ գործընկերների դիրքորոշումն այնպես ձևակերպվեց, որ դա իրենց համար անընդունելի է։ Եվ վարչապետ Փաշինյանն ինձ ուղիղ ասաց, որ վտանգ է տեսնում Հայաստանի և Ղարաբաղի շահերի համար։ Ինձ այնքան էլ հասկանալի չէ, թե որն էր այդ սպառնալիքը, հաշվի առնելով, որ ենթադրվում էր Խաղաղ բնակիչների վերադարձը Շուշի, հայկական կողմն էլ պահպանելու էր հսկողությունը Ղարաբաղի տարածքի այդ մասի նկատմամբ։ Ներառյալ Շուշիի, այնտեղ էին լինելու նաև մեր խաղաղապահները, ինչի շուրջ մենք արդեն պայմանավորվել էինք և Հայաստանի, և Ադրբեջանի հետ։ Պատերազմի 23-րդ օրը Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության մամուլի ծառայությունը հայտնեց, որ հոկտեմբերի 18-ի լույս 19-ի գիշերը մղված մարտերին զուգահեռ Ադրբեջանը հերթական անգամ խախտել է հրադադարի մասին պայմանավորվածությունը, կրակ բացել Արցախի խաղաղ բնակավայրերի ուղությամբ։ Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի օրնությամբ որոշվեց ամեն օր ուղիղ կեսօրին 10 րոպե տևողությամբ հնչեցնել բոլոր եկեղեցիների զանգերը։ Հրթիրակոծված Սուրբ Ղազանչեցոց եկեղեցում հնչում էին սթափեցնող զանգերը, կարծես զգուշացնելով՝ ուշքի եկեք։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։